Շնորհակալություն հարգելի գործընկերներ։ Նախագիծը չի քննարկվել հանձնաժողովում, հետևաբար չունենք մենք եզրակացություն, այնուամենայնիվ հանձնաժողովի անդամները դրական են տրամադրված այս նախագծի վերաբերյալ և իմ անունից կարող եմ կոչանել, որպեսզի նախագիծը կողմ քվարկեն։ Այնուամենայնիվ, օգտագործելով հնարավորությունը, իմ տեսակետն եմ ուզում ներկայացնել նախագծի վերաբերյալ, նախ ուզում եմ ես էլ շնորհակալություն հայտնել աշխատանքային խմբին, այո, մեծ աշխատանք է կատարվել, այո, այդ աշխատանքը կատարվել է 10 տարվա ընթացքում, այո, այդ աշխատանքը կատարվել ընթացքում, անգամ նախորդ իշխանության ժամանակ, այն խնդիրները, որոնք մենք բարձրացրել ենք պարոն նախարար, աշխատանքային քննարկման ժամանակ եղել են նաև նախկինում և այդ պատճառով էլ չի ընդունվել։ Ավելին ասեմ, նախկինում էլ ես ձևակերպեցի, որ մենք հրավիրել էինք Ռուսաստանի, մենք ասելով Հայաստանի իշխանությունները այն ժամանակվա, հրավիրել էին Ռուսաստանի Դաշնությունից մասնագետներ, ով որ ուսումնասրել են նախագիծը և բացասական եզրակացություն են տվել նախագծի, այդ թվում նաև այն հարցերի վերաբերյալ, որոնք աշխատանքային կարգով բարձրացվել էին ինչպես հանձնաժողովի նախագահի կողմից, քնչական մարմինների կողմից, իմ կողմից և մնացած մեր հանձնաժողովի անդամների կողմից։ Ավելին, մենք նախագծում ներառել ենք նորմեր, որոնք իրապես այլ պետություններում գոյություն ունեն և շատ հետաքրքիր մի ձևակերպում ունի գիտությունների դոկտոր պրոֆեսոր Գալավկոն տրված քրեական դատավորության օրենսգրքի վերաբերյալ, որտեղ ասում է, այո, որ աշխատանքային խումբը նայել է շեշտում, որ մեծ աշխատանք է կատարել և ներկայացնում է, որ այո, շատ դրույթներ, որոնք վերցվել են, դա գործում են տարբեր պետությունում, ԱՄՆ-ում, Էստոնիայում, Վրաստանում, Յուժնի Սուդանում։ Սակայն նա հավելում է, որ այդ նորմերը ի հարգանքս ասում է Յուժնի Հարավային Սուդանին, սակայն պետք է ճշտել, արդյոք այդ ներմուծված նորմերը Հարավային Սուդանում իրավական ռեալիզմի տեսակետից այնտեղ գործում են։ Ես մի քանի օգտագործելով հնարավորությունը մի քանի նորմերի մասին կխոսեմ, եթե չհասցնեմ, կշարունակեմ իմ ելույթում։ Մենք ըստ էության վատ վիճակի մեջ ենք դնում միջդատական վարույթ ընդունելով այս նախագիծը և ձեր փաստարկներից մեկը, որ գործառույթների կրկնություն կա, սա աշխատանքային խմբի ղեկավարի մոտեցումն է, ես որպես այդ ոլորտի մասնագետ, փաստաբան երկար տարիներ աշխատելով, ասում եմ նման բան գոյություն չունի և ես մեր հանձնաժողովի անդամներին նաև կոչ եմ անում մի քննարկում կազմակերպել, ընդհանրապես մտքի մեջ մտքումս անցավ, որ հրավիրենք 4 քննիչ, քնչական մարմինների, 4 դատախազ հրավիրենք և հարցնենք, թե այդ որ գործառույթներն են, որոնք կրկնվում են, այսինքն այս պահին, որ կրկնվում են քնչական մարմնի գործառույթները, կրկնվում են դատախազության հետ և մենք այդ նպատակով ուզում ենք այդ իրավիճակը վերացնենք, որտեղ մի հայտնի խոսք է, թե մի բանը աշխատում է, մի բզբզի, մի փչացրա։ Այսինքն ինքը համակարգը աշխատում է այս պահին։ Մենք հիմա անցնում ենք մի այլ համակարգի, որտեղ ես անկեղծ ասած չեմ, պարոն նախարար, մտահոգությունս իրականում ռեալ է, մտածում եմ, որ քնիչները չեն շարունակի քնչական մարմինում աշխատել։ Երբ որ դու մի մարմնի գործառույթները, որը տարիների ընթացքում և մենք տենց այդպես ենք ուսումնասիրել, և ես և դուք սովորելով բուհերում, մենք տենց գիտենք, որ քնիչը ունի այդ իրավասությունները, մենք նախագիծ ենք ընդունում, այդ իրավասությունը քնիչից վերցնում, մենք տալիս ենք դատախազին և ասում ենք շարունակեք նույն ձև աշխատել, հնարավոր է մարդիկ դժգոհ մնան, դուրս գան աշխատանքից, սա է մտահոգությունս,